Значит, даже в условиях политического давления Запада Алиев не сможет отступить со своих пропагандистских позиций. Несмотря на то, что он заинтересован в том, чтобы дальше развивать торговое сотрудничество с той же самой Европой. Нам не нужно обманываться. Но есть одна опасность, о которой нужно сказать прямо. Сегодня мы видим, что Иран, Франция и Соединенные Штаты на стороне Армении и армянской государственности. Это видно четко. Но если бакинские фашисты через Кремль, через Израиль, через Анкару заставят армянских наместников подписать так называемый мирный договор и открыть так называемые коммуникации через армянский Сюник с выходом на оккупированный армянский Нахидживан, тогда Иран, Соединенные Штаты и Франция отвернутся от Армении. Поскольку Армения в условиях подписания этого так называемого договора покажет себя как союзница бакинского фашистского режима, турецкого фашистского режима, Москвы и Израиля. Война все равно неизбежна. Но армянский правящий класс может и не совершать ошибку, связанную с подписанием так называемого мирного договора. Одно дело, когда вы проявили принципиальность хоть раз в жизни, не подписали эту предательскую сделку с дьяволом, и в условиях нападения бакинского фашистского режима ваша страна является жертвой агрессии. И тогда иранцы будут воспринимать вас как союзников, как страну, которая борется за свое выживание. То же самое будет исходить от Парижа, от Вашингтона. Не надо совершать эту катастрофическую ошибку. Иран в любом случае, если бакинский фашистский режим решит военным путем захватить Сюник и прорубить так называемый коридор, Иран все равно введет свои войска на территорию Армении. Но если наместники в Ереване подпишут сами своей рукой так называемый мирный договор, то тогда Иран будет воспринимать армянское государство и армянскую власть как власть враждебную, как союзницу бакинского фашистского режима, турецкого фашистского режима. В этом есть большая разница. Сегодня настало время думать не только о себе любимых. Пора подумать о родине. Люди, которые подпишут так называемый мирный договор с бакинскими бандами, они обречены. Они не смогут жить ни в Армении, ни за ее пределами. Поэтому подумайте хорошенько, прежде чем совершать суицид. Позиции Армении не так уж плохи, как кажется на первый взгляд. Ситуация меняется в геополитике. Об этом я говорил еще несколько лет назад. Американцы заинтересованы в том, чтобы статус Арцаха был признан. И вместе с французами они будут продавливать эту тему. Но многое на земле будет зависеть от того, чтобы сами армяне не наломали дров. Я предупредил. И потом не говорите, что вас никто не предупреждал. Армения должна стать реальным военным союзником для Ирана. И тогда, через реальный военный союз Ирана, мы найдем общий язык и с американцами по поставкам вооружений, и с французами. Это все абсолютно реально. Иран нужен всем. Иран нужен нам, армянам. И мы нужны Ирану. Давайте скажем откровенно. Но пора уже. Հայտարարությունները բավարարվեցին, կոտորածները գնաց, այս իրականությունը ստացանք 100 տարի անց ռուսները մեզ
կարծես աղբեր էին, բարձ պարձվեց, որ ասենք նավթն ավելի լավ բան է, կարելի այդ աղբորից մի քիչ պոկել էլ մեկին տալ բան, ու ունենք ես իրականություն։ Հիմի հարցը մի քիչ ավելի բանով ադրված, գնանք արևմուտք, գնանք Ռուսաստանի երեսին, մի մասն էլ ասված արևմուտք երեսին, գնանք Ռուսաստան, մերոնք ինչ որ անում են, ինչի նման է, դուք ուզում եմ, դուք այդ վերելություն տասք։ Ուրեմն առաջ երթին մերոնք ոչ մի տեղ չեն կարա գնան, ցանկության դեպքում չեն կարա, որտեղ պարզ բացատրենք, ասենք այսօր մեր միակ իրական սայուսնիկը դա Իրանի Իսլամական Հանրապետությունն է, շահերից բխող, որ իրար պիտի մեջ-մեջ գիտանք, պահենք, մենք եթե մենք կործանվում ենք հայերով ստեղ, ինքը պետություն է կործնելու, տարածքներ է կործնելու, ժողովուրդ է կործնելու, վիճակը տենց չի, ոնց որ հեշտ նայում են, ասում են հեսա, ասենքը մենք իրար հետ պետք է շատ ջերմ, շատ ամիջական իր հնարավորությունները մեր դնել ընդհանուր, որ կարողանանք պաշտպանություն ստեղծենք։ Եթե մենք ասենք ՆԱՏՕ ենք բերում տարածաշրջան, դա Իրանի Իսլամական Հանրապետության առաջի թշնամին, բերում ես իրա ճափարի տակ կանգնեցնում, ինչ եք մտածում ժողովուրդ, խելքից մոտիկ բան եք խոսում, սա մեկ։ Երկրորդ, Ռուսաստանի հետ մենք առևտրային, ռազմական մի շարք խնդիրներ ունենք, այո, որ ճիշտ ենք 30 տարի համագործակցել և պայմանագրեր չենք կնքել, հենց ձև ինչ ձև մեզ պետք է, այն որ ասի ճանապարհային քարտը, այս բան չենք կարել, դա մեր սխալն է եղել, ինքը միշտ էլ ասել է, որ ես երեքի տեղ Կովկասի պետություններին նայում եմ մի աչքով, տենց չի, որ թուրքերին շատ եմ սիրում, հայերին քիչ, բայց հայերը որ միշտ մեռն են, եկ որ Լուկաշենկոն ասում է, դա մեր ձեր հաշվին մենք փոխզիջումներ անենք, հիմի էլ բայց որ ասում եմ, վերջի մի շաբաթը ակտիվացել են 5-րդ, ասում է, դա ուրա արեք, շուտ արեք, ասեք Ռուսաստանը փրկի մեզ, բայց մենք այդ Ռուսաստանը հեսա 2 տարի ասում է, սուս-փուս նստեք, ոչ մի բան մի արեք, մեզ թուրքերի հետ ձեր պատճառով մի պատերազմի տարեք, եւ այլն, եւ այլն, եւ այլն, այս խիա է մի ակտիվանում, ինչ պատահեց, հա, պատահեց են, ինչ որ պատահեց, Ամերիկա, Եվրոպա ակտիվացան, Իրանը արդեն բաց է այդ աշխարհին ասած, որ դա իմ շահերն է, այո, Հնդկաստանի իր օգնությունը, իր զենքը, եւ այլն, փոխվեց իրավիճակը, ինքը հասկացա, որ կարող է, եթե Հայաստանն էլ գործունում է Կովկասում, գործունում է Կովկաս, հիմի ստեղ է խնդիրը, որ ասում եմ Ադրբեջանը գիտակցում է, որ գնա փողզիջումների, թե էլի պահումա իր դիրքերը, ասում է ամբողջ ուզում եմ ստանամ, ամբողջը չես կարա, նախ Իրանն էլ չի որ ստանա, Իրանը չի, դա 100%, 1000%, մեկ, երկրորդ որ չես կարա, երկուս, երրորդն է որ խելքի գաս լավ կլինի, սա է խնդիրը, ասածս նայա, որ մենք Ռուսաստանի հետ սայուզնիկ ենք, պետք է համագործակցենք, պետք է իր շահերի դեմ չգնանք, պետք է լուրջ պայմանագիր կնքենք հետները երկկողմանի, ես բազմիցս ասել եմ, այսօր նորություն չէր լինի, ուղիղ մի տարի կեցից ավել, որ սառեցրեք ՕՏԿԲ-ի հետ պայմանավորվածությունները, դուրս մի եկեք, սառեցրեք, ինչի, ոչ թե Ռուսաստանին ենք դեմ, այլ 6 պետությունից 4-ը շնորհավորել են Ադրբեջանի հաղթանակը, մենք ուրեմն մի տեղ ենք մտել, որ անիմաստ է, հիմա երկկողմանի խորացրեք այդ պայմանագրերը Ռուսաստանի հետ, հստակեցրեք, բայց հարեցրեք, հստակ, այդ Ադրբեջաններ է գալիս ՕԴԿԲ, լավ անում, թող գնա, Ադրբեջան չի գալու, Ադրբեջանը խաղում է, խաբում է, աշխատում է, որ ստանա Արցախը, Ադրբեջանը կյանքում ՕՏԿԲ չի մտնելու, Ադրբեջանը նա Թուրքիայի հետ ՕՏԿԲ-ի մեջ վաղուց, վաղուց, դրա համար այսօր Ղազախստանը, Ուզբեկստանը եւ այլ, մի հատ նայեք, տեսեք այս վերջի հանդիպումներում Թուրքիայի նախագահի հետ ինչ ջերմ հարաբերություն է, նայեք, տեսեք ովքեր են շահագրգռված այդ Միջանսկով, նույն Ղազախստանը, նույն այդ Սրեդնեազիական պետությունները, նույն Կիտայը, հասկանում եք, որտեղ այդ ճանապարհով Կասպիով անցնում են, միակ ճանապարհն է, որ շրջանցեն ասիական պետությունները Ռուսաստանը եւ դուրս գան Եվրոպա Թուրքիայով, ես չգիտեմ Ռուսաստանի դիրքը ինչի է, տենց ինչ խաղա տալիս, Ռուսաստանը որ ասում է Զագնենն է ուգլ
հիմի ուզումա, չի գիտեմ, խաբա բացում, գազի, բաներին նա Թուրքիան էլ ասեց, Սրեդնի Ազիայի պետությունների գազը նավթը բերենք, թույլ տվեք, դա էլ գա, հա ձեռն էլ բերեք, բայց ոնց ուզենք, եթե ուզենք, քոնը կկապենք էլի, եւ այլ եւ այլ, խնդիրը էստեղ շատ լուրջ է, մենք մեր դերը չենք գնահատել այս տարածաշրջանում. Հնարավոր բաց լինելը, ես բազմից ասել եմ, այսօր էլ կրկնեմ, որ մեր ժողովուրդը չի ընկալում, որ ասում ենք մենք ճանապարհը, ասենք մեղրիով ճանապարհ չի եղել, նոր պիտի կառուցենք, դեղով ճանապարհ իր պատմության մեջ չի եղել, Սովետը չի դրել, մենք Կիրոաբադով գալիս էինք, Դիլիջանով մտնում էինք Հայաստան, նույնը Նախճիվան մտնողներն էին տեղով գալիս, հետ ճանապարհը չկար, հասկանալի է ինչի համար։